աղջիկներս, այսօրվա վլոգը սկսում ենք սեն, հեսա բացեմ ձակ, այս տենց ոչ տեսարանից, ես, Ինեսը ու Դավը գնում ենք ման գալու, իսկ թե մենք ուր ենք գնում ման գալու, այդ մենակ մենք գիտենք։ Բացեմ, Դավ ջան, Դավն էլ ա գալիս, շատ կուզենայի, որ ես ու Ինեսը լինեինք, բայց Դավին չէինք կարա պահեինք տանը, դրա համար եկել է, բայց ինքը այն երեխեքից է, ով չի խանգարում բացարձակ։ Պասի Դավս։ Ինքը բերել է իր սամակատը, հիմա տեղավորում է մեքենայի մեջ, որ նստենք գնանք։ Գնում ենք Հասելթ, այն նավահանգստի մոտ շրջելու, կտեսնենք ինչ բաց տեղեր կա, ու դրա կհասկանանք ինչ ենք անում։ Հասելթը մոտ կես ժամ 40 րոպե քշելու ճանապարհ է, բայց ամենակարևորը freeway, այսինքն արագընթաց ճանապարհ է, շատ արագ հասնում ենք տեղ։ Դավս, մի րոպե, ավտոն կփչացնես, կխազվի ավտոն։ Ճիշտ է, դա պապայիդ հեչ վեճը չի, բայց ափսոս է։ Всё։ Այս սենց գնացինք։ Ուզում եմ ձեզ լուքս ցույց տամ։ Ինես, ուր ես։ Հա, դրել եմ ավտոյի վրա սենց մի բան։ Խնդրում եմ մի հատ էս հեքիաթային եղանակին նայեք։ Ուրեմն շատ հաճելի հով է ու արև հետ, այսինքն արևը ընդհանրապես քեզ չի խանգարում, չի շոքացնում, այս քամին լրիվ օգնում է, որ ապահովի իդեալական եղանակ։ Գժվել, Ինես, մի հատ խնդրում եմ տեսարանը նայ։ Հրաշք, գնացինք վերջ։ Մենք հասել ենք արդեն։ Հիմա գնում ենք մի հատ քայլենք, շրջենք, զգանք մեզ որտեղն է դուր գալիս և նստենք միտեղ։ Հա, Դավ, առնենք։ Ավտոյի խոսք։ Լսի, սենց եղանակ որտեղ կա։ Սենց եղանակային էս։ Դες արևին նայ ու էս հովին։ Մենք պիտի Վասեն մի օրը էստեղ տեղափոխենք։ Հա։ Բայց էս քամուց ինձ թվում է կմրսեինք։ Ինձ թվում է տեղային է։ Այստեղ հիմա քամին դու զգում ես։ Չէ, հիմա չէ։ Դավ, արի Հետո էս մենք ջրի մոտ էլ ենք, հա։ Բա, կարող է սխալ արեցինք։ Մինչև երեքշաբթի խոսքի անձրևներ սկս։ Դավ, հեծանիվների մոտ մի վազի։ Կլացեմ ձենով բարձր։ Բայց եկեք հակառակ քայլենք, որ գոնե այն կողմ մնայինք։ Դուք էլ սենց ինչ որ զադնո մեր զրույցին եք էլի մասնակցում։ Հա, Դավ ջան։ Դավ։ Հելինայ։ Դավի մազերը պետք է կտրենք։ Okay։ Գնում ենք։ Գնում ենք կենտրոն մի քիչ ման գանք։ Կիրակի է այսօր, սաղ փակ է, բայց դե ման գալու համար էլի սիրուն կլինի հաստատ։ Ինքը շոկ համերս։ Շոկ է կյանքս։ Լավ է։ Good morning. Nice, nice. Երկու։ Ինչ ավեսնեն։ Ու մեղուներ, Ինես, մեղուներ են վրեն։ Օրա։ Հա շատ Ուշ խանութ ենք եկել։ Դավիթ։ Դավիթ, ծամոն էլի խնդրում եմ։ Ով կարա բացատրի ինձ այս սեղանների իմաստը, խնդրում եմ, բացատրեք էլի, եթե կարող եք։ Բացատրիր, թե կարող ես։ Այնքան վատ կողմից է արևը ընկնում, Ինես։ Հենց հիմա շատ վատ ձևի արևը ընկնում վրեքներս։ Պայլմըչկի։ Չի երևում է արևը։ Ափսոս, արևը չթողեց, որ ոչ մի գեղեցիկ բան երևա։ Օխ, հով, հով, բարև, ես քեզ սպասում էի։ Այն ինչ-որ այն Բրյուսելի հայտնի արձանի չար տեսակն է։ Ֆեյքն է էս, հա։ Գնացինք, գնանք մենք էլ մի բան ուտենք։ Բայց մենք չենք դավաճանի մեր սրճարանին։ Մենք գնում ենք մեր դավ, ոյ, մենք գնում ենք մեր նավակը։ Բայց ես չեմ կարա ձեզ էս ցույց չտամ ուղղակի։ Մի հատ էս մաքուր կամերայով ձեզ ցույց տամ։ Ա, հեսա որ սենց թեքվենք, ավելի հարմար կլինի, տես կտեսնեք։ Ինես հիշացրա սիգարետ պետք է առնենք Արտուրին։ Ինչ է նա, հա, ես ուզում եմ գնանք, ինձ թվում է ինչ որ, հա, արհեստական է, բայց շատ սիրուն է, ինչ կապ ունի։ Գնում ենք։ Ու այս տեսարանն էլ է ինձ շատ գրավում։ Ձմեռը որ ստեղ էինք եկել, ստեղ ահա որ հետաքրքիր ինչ որ բան էր դրած։ Արտուրն էլ քայլում էր սենց։ Էս այդ նույն բանն է, ուղղակի ապրես, փոխել են, ծառեր են դրել։ Չէ, հաստատ այդ տեղն է։ Ինձ հետաքրքիր է, ինչ է էս։ Կաֆե՞։ Դժվար։ Շատ սիրուն է, ոչինչ որ բնական չի։ Դա լավ է, տեսար։ Լուրջ շատ սիրուն է, ինձ խոստովանի։ Հələ բայց հետի տուն են այն սիրուն։ Այս շատ սիրուն է, Չէ։ Դավին պիտի շորտիկ հագցրած լինեի։ Նա ինչ սիրուն են, էս ինչ չինական է։ Երևի։ Ոյ, շատ հովես նա։ Հա, կյանքս։ Վերադարձանք մեր ակունքներն։ Մի հատ խնդրում եմ մեր դեմքին նայեք։ Այսօր որ կիրակի է, այս սրճարանում սաղ ռեզերվով է։ Դրա համար մենք հիմա կգնանք ուրիշ սրճարան։ Իսկ ավելի կոնկրետ մեր մոտ էլ ինչ որ տեղ կգնանք։ Չէ, մս իզոր էսքան քշեցինք եկանք։ Բրավո, բայց լավ ման եկանք, ոչինչ։ Ավտոն հին է։ Օրևի տոք, հիմա սենց մեջը շոկ։ Ասա որ եկել էինք ավելի հով էր, քան այստեղ սենց է, այնքան հետաքրքիր է, իրիկունը 5-ի 6-ի կողմերը ավելի շոգ է, քան 3-ի 4-ի։ Հայաստանում տենց 1-ից սկսում է շոգը, ստեղ էլ 4-ից, 5-ից։ Ճռ շոգ է։ Այ, գլևերները չորացել են։ Գնացինք։ Մենք չէինք կարող մեր միսիան կիսատ թողել ու այսօր ինչ որտեղ կամ չսրճել կամ չընտրել, դա ուղղակի անհնար էր։ Դրա համար եկանք տուն, երեխեքին փոխեցինք, հագցրեցինք ու անարդար չլինի, բոլորով եկանք։ Եկել ենք էս մեր մոտի ավանդույթ դարդ։ Եկել ենք էս մեր մոտի ավանդական իմ ամենասիրելի սրճարաններից մեկը։ Տղաները դեպի խաղահրապարակի մոտ սրճարանում են նստած։ Մենք այսօր բացարձակապես կապ չունենք իրար հետ, էլ իրանք ստանձնել են այն դերը, որ պետք է երեխեքով զբաղվեն, որ մենք կարողանանք գոնե, չգիտեմ, 7 ամիսը մեկ մի անգամ մեզ ժամանակ տրամադրենք։ Եկա կոշիկ։ Եկա երեխեքին փոխեցի։ Հիմա գնանք երեխեքին հանձնենք տղաներին։ Ու այս անգամ առանց Դավիթ ես ու հարսիկս գանք այս հրաշք սրճարանում նստենք, 1 ժամ ժամանակ ունենք, վայելենք կյանքը։ Վստահ եմ, որ այս նմանատիպ վլոգները հավանում եք, քանի որ մենք չունենք ոչ մեկ, ով կարա մեզ օգնի, երեխա պահի ու չգիտեմ, որ ինչ որտեղ կարենամ ես մենակ գնամ կամ մենք մենակ ես ու Ինեսը գնանք։ Դրա համար մեր տղերքը մեզ պադերժկա են անում ու շատ շնորհակալ եւ ուրախ ենք։ Բոլորիդ այդպիսի ամուսին եւ եղբայր եմ մաղթում։ Ես էլ սենց կերպարանափոխվել, ավելի հանգիստ մի բան եմ հագել, որտեվ հեսա այս սրճարանից հետո պետքա վազեմ երեխեքի մոտ, էլի։ Տղաները սուրճ են վերցրել, են որ մի քիչ ոտերներս կախ ենք գցում, որ գոնե իրանք է հասցնեն սրճեն։ Ոնց հասկանում եմ, տունը չեն սրճել իրանք էլ, մենակ մենք հաց բան տվեցինք, դուրս եկանք, բաժակ չտեսա։ Հիմա որոշել են ստեղ սրճեն, վերջ գնացինք։ Մեզ և ձեզ բարի ժամանց։ Դավիթ, սամակատդ։ Դավը ամենաուրախն է, որտեվ իրա բադիկները, իրա սիրելի սկուտերի այգին ենք եկել, իրա ասաց։ Ստեղ գետ էլ է առաջացել։ Չգիտեմ, նենց հավես։ Ինես ասա, որ հավես է։ Շատ հանգիստ ու հաճելի է։ Այսօր իմ ու Ինեսի մոտ լրիվ են Բիոնսի երգն է, Who Run the World Girls։ Հիմա հետո ուր ենք։ Բնության մեջ։ Բնության մեջ, ուռենու տակ լացող։ Ինես, չգիտեմ, ես էլ էի այդ մտածում։ Հիշում ես այն սիրենովի ծաղիկ։ Գիտեմ, դու ինչ ես ուզում ասել։ Սիրուն ա, չէ՞։ Նայեք, այն ծաղիկները, որ վերջացել են, ինչ ոնց որ անբնական ինչ որ բան դրած լինեն։ Այն, որ ես թեմային պատվիրել էի։ Հա, լրիվ։ Այն, որ սենց ճոխ բան էր պատկերացնում, իրեք ճուղ բան թել եկավ, չէ, թել էր էդի։ Մեր թելերի գայինք պրճոկեինք բաներ դրան։ Բայց շատ սիրուն ա։ Դա ասա, որ սիրուն ա։ Բեժը։ Սիրուն ա։ Նայեք ինչ հարմար տեղ են տղաները որոշել լինեն այստեղ, խաղահրապարակն ա, սենց մեծերի, փոքրերի։ Տեսա՞ր ինչ եղավ։ Չէ։ Շուտ է տալի ինչ։ Դավը։ Հա, ոնց հեսա վիդեո կնա։ Ու հենց տեղ սրճարանն ա։ Ու տղաները գնացել են մեր հետևից։ Այսօր ամբողջ օրը իրար չենք կարող գտնենք։ Սկզբում գնացել էի այն հեռու պարկով կեն, մտածում էի կգան երեխեքին կվերցնեն, կգնանք սրճարանի մոտ, կկանգնենք։ Հետո ասեցին չէ։ Եկանք մեր սովորական պարկինգում կանգնեցինք, իջանք, որ երեխեքին բերենք, թողենք իրանց մոտ։ Մենք էլ ձգձգում էինք, որ իրանք հասցնեն կոֆեն խմեն։ Իրանք էլ արագ կոֆեն խմել են ու գնացել են երեխեքի հետևից։ Հրաշք։ Այսօր ամբողջ օրը մենք չենք կարող իրար բռնեցնենք։ Կոֆեի բաժակ։ Էդ տենց եք վերցրել կոֆեն։ Հələ նայեմ։ Բաներ, ինչ էր, էսպրեսո։ Ամերիկանո էր, բայց բան էր։ Ջուր էր սաղ։ Տենց է պետք անել։ Նստած եմ իմ համար։ Նենց ուրախ եմ։ Չեք պատկերացնի, նենց ուրախ եմ, ոնց որ մի հատ Ասեմ մի հատ շատ լուրջ բան ա եղել։ Սա նայեք։ Ուրեմն մի հատ գաղտնիք եմ բացում ձեզ։ Ինեսս կոֆեն դնում է ահավոր ջրիկ։ Չգիտեմ ոնց դնում է ջրիկ ալ։ Տղերքը որ կոֆե են ուզում, աղոթում են, որ Ինեսը չելնի կոֆե դնի։ Ահավոր չեմ սիրում կոֆե դնել, բայց դե բան, բայց ասեմ որ մեր համար հավես է դնել։ Արդար չի։ Ուրեմն այս կոֆեն ահավոր ջրիկ է։ Հայկոն ասում ոնց որ Ինեսը դրած լիներ այս կոֆեն։ Ասում է Ինեսը, այո, ես միշտ ամերիկանո եմ դնում։ Վայ, աման, չգիտեմ։ Ես ճիշտն ասած Հայաստանում չէի սիրում կոֆե դնել, գիտեք, խի, որովհետև Հայաստանում օրը 197 բաժակ կոֆե էի դնում։ Դրա համար ոնց որ այդքան է հարմար չէր, բայց այդտեղ այնքան ուշ-ուշ եմ դնում։ Սենց սիրով հելնում եմ կոֆե եմ դնում։ Օրը, չէ, նայ, մի հատ առավոտ Արտուրին եմ դնում։ Իր այդ չեմ խմում, որովհետև ուզում եմ գնամ քնեմ, որ ինքը գնա գործի։ Նայ, ինքը 6-ին Արտուրը զարթնում ենք, բան ենք անում, իրան կոֆե եմ դնում, պերերի վսարքում եմ, ու 7:30 8-ի կողմերը երեխեքը զարթնում են, այսինքն ինքը այդ կես ժամվա 40 րոպեվա մեջ գնում է, ես մի 20 րոպե հասնում եմ քնեմ, պատկերացիր, ու երեխեքը զարթնում են։ Էլի եկել ենք լացող ուռեն։ Եկել ենք լացենք։ Բայց չէ, ինձ դաժե ուռեն չի ստիպի հիմա լացել։ Այնքան ուրախ եմ։ Ես կարող եմ հիմա ուրախությունից լացեմ։ Ոյ, ոյ, ձուկ ա բռներ։ Նայեք, ձկնիկ, յուհու։ Հիմա այս ձկնիկին ինքը պետքա բաց թո, վայ, աղջի, չէի նկարում։ Ինչ բադոկին նայ, բադոկ։ Լավ, գնացինք մենք ժամանակ չունենք այդքան, Ինես։ Խնդրում եմ, խնդրում եմ տեղ ելնի։ Խնդրում։ Նա տես տեսարան է, նայեք, մենակ արևն է երևում։ Եթե կա, ես Ինես մի հատ էլ ասա։ Ես որոշել եմ, եթե կաֆեի ներսը տեղ չլինի, ես դուրս եմ նստել։ Ինես, մենք պիտի բան անենք, ակցիոնից այն ծալովի աթոռներից առնենք ու սեղաններից։ Հենց սրճարաններում տեղ չլինի, դնենք դեմը նստենք։ Պատկերացնում։ Ես գնալու եմ այն ֆոնտանի մեջ, նստեմ ու ասեմ բերեք իմ կոֆեն, ինձ հետաքրքրում։ Գնանք տնանք, չէ, Ինես, լիքը հուսամ ռեզերվ չի։ Խնդրում եմ ռեզերվ չլինես, խնդրում եմ։ Ինես, բայց կարող է վերևը հելնենք։ Նոր այն վերևը նայ, այն այստեղ։ Այդտեղ կյանքում հելած չկա, միշտ կալյասկով եմ եղել, չեմ կարող։ Հիմա չեք պատկերացնի, սենց ուզում եմ բրդեմ մի բան, բայց չկա որ բրդեմ։ Ես կարանք էս պարկելու տեղն էլ նստենք։ Ասեք, էս իմաստ էլի սրա։ Հա որ։ Էլ ինչ լավ են ուտում։ Սեղան աթոռով նստենք, ավելի լավ կլինի։ Դե հա, սես կարանք էդքան մեր տունն է պարկենք, էդ դրա տիպի աթոռ ունեմ։ Մի հատ ա, բայց հերթով կպարկենք։ Չէ, գնանք մեր տուն կպարկենք։ Հա։ Լավ, հիմա կարևոր մաս ա, մտնում ենք ներս։ Վերևը փակ ա փաստորեն։ Hello։ Ես ունեմ 5% зарядка, բայց էդ ինձ չի տխրեցնում, որտեղ մենք նստած ենք, այո։ Հանգրվանել ենք այս հրաշք վայրում, հսա ընտրենք ինչ ենք ուտում կամ խմում, տեսնենք։ Գեղեցկագույն կոկտեյլները բերել են արդեն, նայեք, խնդրում եմ։ Այ։ Ու 1% зарядка ունեմ ես, ուռա։ Մեր բուրգերները եկել են, ու ուզում էինք բան, սթեյք պատվիրեինք, ուղղակի մեր ուզած միսը վերջացել էր իրանց մոտ տենց է, էլի հատով է, ռիպս չունեին, ինչ ասեցինք չունեին։ Դրա դե մեր գյուղում տենց է միշտ։ Հիշում ես, որ շոքին սառը կոֆե չունեին։ Դե հիմա էս է։ Հիմա վայելում ենք կյանքը վերջ։ Մեզ բարի ախորժակ, եթե դուք էլ եք ճաշում, ձեզ էլ։